Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանին զեկուցվել է, որ մանկապարտեզներում մատակարարվող սննդի որակի ապահովման նպատակով նախորդ շաբաթ հանրակրթության և վերահսկողության վարչությունների աշխատակիցների կողմից շարունակվել են անակնկալ ստուգայցեր։ 25 մանկապարտեզներում պայմանագրով սահմանված տեխնիկական բնութագրին չհամապատասխանող սննդամթերքի մատակարարման դեպքեր չեն արձանագրվել։ Քաղաքապետը հանձնարարել է շարունակել խիստ վերահսկողությունը, բացառելով պայմանագրային պարտավորությունների խախտման որևէ դեպք։ Մենք պետք է շատ խիստ հսկողության տակ պահենք և ոչ մեկի չներենք, ով ուզում է լինի մատակարարողը, իրավունք չունեն մեր երեխաների հաշվին գումարը աշխատելու, իրավունք չունեն մեր երեխաներին անվորակ սնունդ տրամադրելու։ Այն կազմակերպությունները, որոնք թեկուզ մեկ անգամ փորձել են իրենց ժամկետ անցած սնունդը, անվորակ սնունդը, անհասկանալի սնունդը մատակարարել մեր մանկապարտեզներին, ընդամենը պետք է մի քայլ անել, պայմանագիրը չեղել անել և սկցել սև ցուցակ։ Մի անգամից առանց քննարկելու։ Անդրադառնալով ուղևորափոխադրումներ իրականացնող ընկերությունների կողմից համանված չվացուցակներով երթուղիների սպասարկման պայմանագրային պարտավորության ապահովման հարցին քաղաքապետը հանձնարարել է ոլորտի պատասխանատուներին խստորեն վերահսկել գործընթացը։ Պետք է ձեր հսկողության տակ լինի և ամեն երթուղի առանձին-առանձին ուսումնասիրվի։ Ինչն է պատճառը, որ չեն կարողանում չվացուցակը ապահովել։ Այսօրվանից շատ խիստ բոլոր պայմանագրերը ուսումնասիրում ենք։ Մենք բարոյական ոչ մի իրավունք չունենք մեր քաղաքացիներին չսպասարկելու նորմալ։ Շարժակազմը պետք է լինի 100%։ Հանձնարարվել է նաև աջակցել փետրվարի 24-ից Երևանում մեկնարկող համահայկական ձմեռային խաղերի կազմակերպման և անցկացման հարցերում։ Խորհրդակցության ավարտին ըստ ոլորտների ներկայացվել են քաղաքապետարանի կառուցվածքային որոշ ստորաբաժանումների 2013 թվականի տարեկան հաշվետվությունները։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Իսրայելի արտակարգ և լիազոր դեսպան Շմուել Մեյրոմի հետ։ Հյուրին ներկայացնելով Մայրաքաղաքում իրականացվող զարգացման ծրագրերն ու քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում բարեփոխումների ընթացքը, Տարոն Մարկարյանն ընդգծել է, որ Երևանի քաղաքապետարանն այսօր համագործակցության բազում ծրագրեր է իրականացնում գործընկեր և քույր քաղաքների հետ։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար Շմուել Մեյրոմն ընդգծել է, որ իր լիազորությունների շրջանակում կանի հնարավոր է, որպեսզի Երևանի և Իսրայելի քաղաքների միջև եւս գործընկերային հարաբերություններ հաստատվեն։ Հանդիպման շրջանակում դեսպանը քաղաքապետ Տարոն Մարկարյանին է փոխանցել նաև այս տարվա մայիս-հունիս ամիսներին Իսրայելում անցկացվող քաղաքապետերի 29-րդ միջազգային համաժողովին մասնակցության հրավերը, որի շրջանակում քննարկվելու են քաղաքաշինական ինովացիաներին վերաբերող հարցեր։ Շնորհակալություն հայտնելով հրավերի համար և կարևորելով միջազգային համագործակցության շրջանակների ընդլայնումն ու փորձի փոխանակումը, Տարոն Մարկարյանն իր հերթին նշել է, որ Երևանի քաղաքապետարանը բաց և պատրաստական է քննարկելու և իր լիազորությունների շրջանակում օժանդակելու երկկողմ կապերի հաստատման ու ամրապնդման հարցում։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Էստոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Պրիտ Տուրկի հետ։ Ողջունելով հյուրին, Տարոն Մարկարյանը, համառոտ ներկայացնելով Երևանի կառավարման համակարգն ու առաջնահերթությունները, նշել է, որ Երևան քաղաքի զարգացման ծրագրերով ըստ ոլորտների ձեռնարկվում են լուրջ քայլեր։ Քաղաքապետը հույս է հայտնել, որ դեսպանի գործունեությամբ գործընկերային երկուստեք կապեր կհաստատվեն ինչպես Երևանի և Տալինի, այնպես էլ Էստոնիայի այլ քաղաքների միջև, հավելելով, որ այսօր համագործակցության լայն հնարավորություններ և հեռանկարներ կան ինչպես տեղական ինքնակառավարման ոլորտում փորձի փոխանակման, այնպես էլ քաղաքային տնտեսության տարբեր բնագավառներում։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար Պրիտ Տուրկն ընդգծել է, որ իր լիազորությունների շրջանակում կանի հնարավորը, որպեսզի Երևանի և Էստոնիայի քաղաքների միջև ևս գործընկերային հարաբերություններ հաստատվեն։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանն էլ ևս մեկ անգամ ընդգծել է, որ Երևանի քաղաքապետարանը բաց և պատրաստական է երկուստեք փոխշահավետ գործակցություն հաստատելու հարցում և առաջարկել է աշխատակազմի արտաքին կապերի վարչության հետ համատեղ ստեղծել աշխատանքային խումբ և մշակել համագործակցության համապարփակ ծրագիր։